Եվ այսօր մենք արդեն հականատես ենք, որ այս անձը նաև պատրաստում է մյուս երկու ճանապարհների վրա գտնվող այսպես կոչված անկլավները հանձնել Ադրբեջանի, ակնհայտ է, որ դա էապես ազդում է նաև Իրանի Իսլամական Հանրապետության վերաբերմունքին դեպի Հայաստանը, որպես վստահելի հարևան ու բարեկամ երկիր, որի ճանապարհով, որի ճանապարհներով ինքը մտադրություն ունի կապելու նաև Ռուսաստանի դաշնության հետ, կապելու սերտվական նավարկիչների հետ։ Այս առումով չափազանց կարևոր է մի դրվագ, որի ես ուզում եմ ձեզ պատմեմ, այս տարվա սկզբին, երբ Ռուսաստանի պատվիրակությունը, խորհրդարանական պատվիրակությունը այցելել էր Իրանի Իսլամական Հանրապետություն, ու հետո իրանք վերադարձել էին, համատեղ մի հատ քննարկում կազմակերպեց Իրանի Իսլամական Հանրապետության փորձագիտական շրջանակների ներկայացուցիչների և Ռուսաստանի համապատասխան շրջանակների ներկայացուցիչների կողմից Հարավային Կովկասում իրադրությունների զարգացման մասին, և շատ հատկանշական էր իրանցի մի փորձագետի տեսակետը Հայաստանի նկատմամբ։ Իհարկե, մենք շատ բարեկամական հարաբերություններ ունենք Հայաստանի հետ, և մեր հարաբերությունների արմատները տարերի, նույնիսկ հազարամյակների խորքն է գնում, բայց արդեն մի քիչ բարերով պետք է ասեմ, Հայաստանը մարդիկ չպետք է մտածեն, որ մեր վերաբերմունքը պայմանված է Հայաստանի բնակիչների գեղեցիկ աչքերով։ Մենք ունենք մեր շահերը, և եթե այդ շահերը Հայաստանը ոտնահարում է, ապա մեր վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ կլինի այնպիսին, ինչպիսին մեր վերաբերմունքն է բոլոր այդ պետությունների նկատմամբ, պաստորապես Ադրբեջանի նկատմամբ, որը մեր շահերը ոտնահարում է։ Եվ ահավասիկ, ակնհայտ է դառնում, որ այս տարիների ընթացքում Իրանի Իսլամական Հանրապետությունը մի քանի անգամ առաջարկել է Հայաստանի իշխանություններին օժանդակել հյուսիս-հարավ բարեկամության հարցում, իսկ Հայաստանի իշխանությունները հրաժարվել են։ Եվ այս պարագայում ես ուզում եմ մեր ուկրիրներին ներկայացնել մի հանգամանք, որի մասին շատ քիչ է խոսում։ Դա հյուսիս-հարավ մայրու շինարարությունն է, հյուսիս-հարավ մայրու գաղափարը Ռուսաստանից դեպի Պարսից ծոց, և դրա պատճառը այն է, որ ակնհայտ է, որ դեպի արևմուտք Ռուսաստանը այլևս չի ունենալ այս ուկրաինական կոնֆլիկտից հետո այն հնարավորությունները, որը ինքը տարիներ շարունակ ունեցել է, և կապը դեպի այլ երկրներ ըստ էության էապես կնվազի, որովհետև Բալտիկ զովաստեղության դառնում է բացարձակ ՆԱՏՕ-ական ծով, ակնհայտ է, որ Բոսֆորի և Դարդանելի խնդիրները ապագայի լուծվել այնպես, ինչպես լուծվեցին առաջի աշխարհամարտից հետո, թուրքան ընդգծված իր ՆԱՏՕ-ական դիրքորոշումը շարունակի որձեգրել, և այդ պարագայում էական նշանակություն է ունենալու Ռուսաստանի դարության համար կապը դեպի հարավային երկրները, դեպի երկրները, որովհետեղ հնարավոր է ասել միայն շնորհակալություն ծովային ճանապարհներով։ Եվ այդ տեսակետից իսկապես հյուսիս-հարավ մայրու շինարարությունից չափազանց կարևոր է։ Կա ընդհանրապես 4 միջած, որը քննարկվում է այդ իրականացման համար, ու առաջին դա Ղազախստան, Թուրքմենստան ճանապարհն է, որը բավականին մտահոգիչ է կապված այն բանի հետ, որ այսօր Ղազախստանի իշխանությունները վարում են բավականին պրոարևմտյան տեսակետ, և այդ ճանապարհի օգտագործումը այդ գերխնդիրելու համար պակաս արդյունավետ է դիտարկվում։ Երկրորդ ճանապարհը դա Կասպիսովով ասնող ճանապարհն է, Աստրախանից դեպի Հնձերի, հետ ուղղակի Կասպիսովով, սակայն սա ևս ունի բազմաթիվ պրոբլեմներ, մասնարապես Կասպիսովի հյուսային մասում ծրերները սառույց է պատում, հետո Վոլգայի կողմից բերվող տիրմը մեծ պրոբլեմներ է առաջացնում, որտեղ անընդհատ 12-ից պետք է մաքրեք այդ դեպի նավամատույց գնացող ջրի հատակը, որպեսզի ծանրը մեծ նավեր կարողանան մոտենեն, և երկրորդը, որ չափազանց կարևոր է, որ ձեռբերները պետք է երկաթուղուց տեղափոխեք դեպի այդ նավերը, ու հետո նավերի դեպի երկաթուղին, որը լրացուցիչ ծախսեր և պրոբլեմներ առաջացնում, և ըստ էության ունում է երկու քիչ թե շատ մրցակիչ ճանապարհներ, դրանցից առաջինը Ադրբեջանով անցնող երկաթուղին է, երևի մեր ու կդիրները գիտեն,
vor Azerbaijanul a mici anume, vor pisi inca dar na ait mii acțiuni paritele, vor te da beluri în bazmativ, te da ca bonusner, e finanțat na este televiz amena vercine, așa că arca ca habe dar na du, Azerbaijanul ait paragaiu, dran care a să-l vor dimadrumezi Iran Islamacan în Arabeciune, e ca Jamana, Hocin Dotelov, Rești Astara, e ca Tuvai în Atvații și în Arabeciană, vor să-i spun că am avut ceasne Rusia Stanis de pe Parsca asta, de pe Parsca asta, de la Țării Catul în Tatăl, e greu că da, vrea să stăm cu aia să nu asta pe cea parte. E la Har, noi ce nu sunt creștini, vor merge mult cu cele ghite, vor de la sine Tvacaniți, Vrăstane կառուցում է 9 կիլոմետրանցություններ Կովկասյան լեռների տակով եւ այդ ունելի շինարարությունը ավարտվել է 2 տարի եւ երբ այդ ունելը արդեն շահագործվի, ապա կառաջանա այդ հյուսիս հարավ մայրու երկրորդ այլընտրանքային ճանապարհը, որը չափազանց կարևոր կլինի եւ Իրանի իսլամական հանրապետության համար, եւ Ռուսաստանի համար, որտեղ Ադրբեջանը կնա չի լինի միակը։ Եվ սա կնա ավտոմոբիլային ճանապարհ, եւ եթե մենք էլ կարողանայինք ավարտին հասնել լայն գործը, որը այս 5 տարիների ընթացքում գործնականում արգելակված էր մեր հյուսիս, ներքին հայաստանյան հյուսարավային շինարարությունը, որ ինչպես ես ասացի, 2 անգամ, առնվազն 2 անգամ տորպեդարվել է այս իշխանությունների կողմից եւ Իրանի Իսլամական Հանրապետությունն իր օժանդակությունը առաջարկել այս մայրուղու շինարարությանը, ապա մենք ունենայինք ավտոմոբիլային մայրուղի հյուսիս հարավ եւ մենք դուրս կգայինք դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն եւ դեպի Ռուսաստան միաժամանակ դառնալով տրանզիտ երկիր այս հյուսարավի համար եւ այստեղով կասեն կոնտրակտները դեպի Սերտովի նավահանգիստները, ռուսական նավահանգիստները։ Այս ամեն ինչը այսօր տորպեդարված է եւ ակնհայտ է, որ դրա հետևանքով համապատասխան վերաբերմունքի է Հայաստանը արժանանում ինչպես Իրանի Իսլամական Հանրապետության կողմից, այնպես էլ Ռուսաստանի դաշնության կողմից։ Եվ վերադառնալով անդամներին, ասեմ, որ այդերի քաղաքական բնակիչները առաջի եւ հիմնական խնդիրը չեն, հիմնական խնդիրը նաեւ որ նախատեսում է, որ 90-ականների ընթացքում Հայաստանից դեպի Ադրբեջան տեղափոխված ազերի ազգաբնակչությունը ու նրանց հետնորդները մեծ ծավալի աշխատանք են կատարում, որպեսզի իրենք իրենց իրավունքները վերականգնեն հենց այդ խաղաղության համաձայնագրով եւ նա կարողանա վերադառնալ Հայաստանի Հանրապետություն։ Եվ ուղղակի երեք հրապարակվեց ինֆորմացիա, որ նրանք այդ հարցով դիմել են Եվրոմիությանը եւ այդտեղից ստացել են դրական զրակայություն, որ այդ հարցը պետք է արձասվի նաեւ այս առաջիկա այսպես կոչված կապիտուլացիոն համաձայնագրի մեջ։ Եվ պատկերացրեք այդ պարագայում Հայաստանի բազմաթիվ բնակավայրերում, մի քանի հայրն են այդպիսին, և դրանք ոչ միայն Սյունիքում են, Գեղարքունիքում են, Արարատյան դաշտավայրում են, Շիրակի մարզում են, կգան մի քանի հազար ադրբեջանցիներ, պատկերացրեք, թե ինչպիսի կոնֆլիկտային իրավիճակ ստեղծվի դրանց, և այսօր այդտեղ ապրող հայերի միջև, դա ոչ միայն նկարանային խնդիրներ պետք է լինեն նաև արտավայրի, այդ բոլոր հողերը այսօր սեփական հաշվելված են, Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն նրանք ունեն սեփականատերեր, ակնկալում եք, թե ինչպիսի կոնֆլիկտներ են ստեղծվելու, ծրագրավորված կոնֆլիկտներ, և ինչպես ես նախորդ դեպքում ասացի, որ Միացյալ Նահանգների պետքարտուհարությունը ողջունում է Ալիևի հայտարարությունը, որ որոշակի քայլերից հետո, երբ Ղարաբաղցի մեր հայրենակիցները կլուծարեն իրենց պետական կառավարման մարմինները, Ալիևը կորոշի, թե ինչպիսի վերաբերմունք պետք է ունենա մնացած քաղաքացիների հետ, ճիշտ այնպես էլ այստեղ Եվրոմիությունը արդեն ողջունում է ադրբեջանցիների հետ վերադարձը դեպի Հայաստան, որը իսկապես, ինչպես ես ասացի, Հայաստանի Էյվանիստանացման ծրագիրն է լինելու։ Սակայն սա համոզված եմ դեռ վերջը չի, համոզված եմ շատ է, եթե գիտեք, որ դեռ տասնամյակներ առաջ
Հատուկ ծրագրեր էին իրականացվում միջնադարյունի հայերոց համայնքներում, որպեսզի այդ հայերը տեղափոխվեն այլ երկրներ, որտեղ իրենք չեն ունենային կոնֆլիկտը, որոնք ունեն տեղի մուսուլմանական ժողովուրդներ։ Առավելքան համոզված եմ, որ երբ ադրբեջանցիները վերադառնան կամ ապկներ, երբ ադրբեջանցիները այդ կապելացիոն ազատի արդյունքում գան Հայաստան, այդ կոնֆլիկտների արդյունքում կգտնվեն կազմակերպություններ, համոզված եմ, որ այդ կազմակերպությունները կֆինանսավորվեն հենց թուրք ադրբեջանական փողերով, որոնք կուժանդակեն այն հայերի, որոնք ցանկանան լքել Հայաստանը և գնալ ավելի բարեկեցիկ երկրներ։ Ահա թե ինչ է իրականացվում այսօրվա իշխանությունների կողմից, ահա թե Էրմանստանի ծրագիրը որն է, և այդ ժամանակ, երբ Էրմանստանի ծրագիրը հասնի իր ավարտին, կասում արդեն հասկանալի կլինի, թե ինչի օրինակ ասենք, թե Ղպտիների անունով կոչվող Եգիպտոսում այսօր Ղպտիները ծայրահեղ փոքրամասնություն են, ինչու ասորիների անունով կոչվող Սիրիայում այսօր ասորիները ծայրահեղ փոքրամասնություն են, նույն այդպիսի իրավիճակը ունի նաև Հայաստանում, երբ Էրմանիստան կոչվող մարզում, Թուրքիայի մարզում, այլ կլինի ծայրահեղ փոքրամասնություն։ Սա երկրորդ խնդիրն է, որի մասին ես ուզում եմ խոսել, սակայն մենք պետք է հասկանանք, որ սա այս խնդիրները թերևս ավելի շատ ուզում են Թուրքիային և Ադրբեջանին, սակայն կա մի շատ կարևոր խնդիր, որը առաջի հերթին ուզում է հենց Արևմուտքին, և դա Ռուսաստանի հեռացումն է Հարավային Կովկասից, և այս ամբողջ ծրագրի հիմքում Արևմուտքի համար, ոչ թե Թուրքիայի և Ադրբեջանի, հենց այդ խնդիրն է լուծվում։ Եվ այն ժամանակ, երբ լուծվի առաջի խնդիրը Արցախի ադրբեջանացումը, երբ լուծվի երկրորդ խնդիրը Հայաստանի Էրմանիստանացումը, բնականաբար այլևս Ռուսաստանի ներկայությունը Հարավային Կովկասում կդառնա անհնար, և սա էլ արդեն կլինի այն նպատակը, որին ձգտում է Արևմուտքը, Հարավային Կովկասը ազատել ռուսական ներկայությունից իրենց գխող բոլոր հետևանքներով։ Եվս մի կարևոր հանգամանքի մասին, տեսեք, երբ ես ասում էի Արևմուտքի գերական խնդիրների մասին և խոսեցիք այն մասին, թե ինչպես պետական դեպարտամենտը անդրադարձավ Ադրբեջանի նախագահի հայտարարությանը, թե ինչպես Եվրոմիությունը անդրադարձավ Ադրբեջանի, նո այսպես կոչված Ադրբեջանի հայ համայնքի առաջարկներին, այստեղ ևս մի շատ կարևոր բան կա, տեսեք, մայիսի կեսերից հետո Հայաստանի իշխանության տարբեր ներկայացուցիչներ սկսեցին տարօրինակ հայտարարություններ անել, որը առաջի հասկից դժվար էր հասկացվում, հասարակես, որ Հայաստանի իշխանությունը չեն սատարում Ռուսաստանին ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքում, որը կարծեք թե որևէ նախանձարյալ չկար այդպիսի հայտարարություն, որտեղ մեկը չէր պարտադրում, որ իշխանության ներկայացուցիչները այդպիսի հայտարարություն ունեն։ Երկրորդ կարևոր հայտարարությունը, որ էլի կարծեք թե որևէ նախանձարյալ չկար, որ Հայաստանը երկակի նշանակության ապրանքների տարածման գոտի չի դեպի Ռուսաստան, բայց երբ անցյալ ամսվա վերջում պետական դեպարտամենտը Միացյալ Նահանգների ասեց, որ 5 երկրներ Թուրքիան, Արաբական Միացյալ Էմիրատները, Վրաստանը, Հայաստանը և Ղազախստանը իրականացում են երկակի նշանակության ապրանքների արտանում դեպի Ռուսաստան, և այդ ապրանքների շնորհիվ ռուսական զինուժը ըստ էության չի կորցրել իր այն պոտենցիալը, որը ուներ ինքը մինչև այդ սանկցիաների կիրառումը, տարօրինակ հայտարարություն եղավ Հայաստանի կողմից, Հայաստանը իր լրումն այդ հայտարարությունը, նախ ասեմ, որ Վրաստանը հայտարարություն արեց և ասեց, որ Վրաստանը ոչ այդպիսի ապրանքներ տեղափոխվել է, ոչ այդ տեղափոխվում։ Հայաստանը իր կառավարության որոշումով, այս 25-ը չեմ սխալվում, փոփոխություն կատարեց երկակի նշանակության ապրանքների ներմուծման և տարածման կառավարության որոշման մեջ, որով ըստ էության ինքը արձագանքում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպարտամենտի այդ հայտարարությանը։ Եվ այստեղ տարօրինակ իրավիճակ է ստեղծվում, որը ես կարծում եմ չափազանց կարևոր է հասկանալ, եթե իսկապես Հայաստանի Հանրապետությունը իր
պետական իշխանության ամենաբարձր վարագույրների շուրթերով ասում էր, որ ինքը չի իրականացնում այդ տիպի երկակի նշանակության ապրանքների տարածումը դեպի Ռուսաստանի դարձյուն, ապա հասկանալի է դեպարտամենտի հայտարարությանն ու անմիջապես հետո ինչու ինքը փոփոխություն կատարեց այդ երկակի նշանակության ապրանքների տարածումը կարգավորող կառավարության որոշման մեջ. Ես ենթադրում եմ, որ ճիշտ կլինի, որ կառավարության ներկայացուցիչները այս հարցին անդրադառնան են և պատասխանեն. Բայց ակնհայտ է նաև մեկ ուրիշ բան. Եթե իսկապես Հայաստանի Հանրապետությունը ապահովում էր Ռուսաստանի դաշնության համար այդպիսի կարևոր ապրանքների արտանում դեպի Ռուսաստանը, և դա ուներ որոշակի ադեկվատ վերաբերվում, որը դրսևորվում էր տարբեր ձևերով Ռուսաստանի իշխանությունների կողմից, հիմա եթե Հայաստանը Ռուսաստանի համար այդ կարևոր նագավառում փոխում է իր քրոշը, ապա մենք պետք է ակնկալենք, որ Ռուսաստանը ևս ադեկվատ դրսևորում պետք է ցուցաբերի։ Եվ սա կարծում եմ բանալին է հասկանալու համար շատ քայլեր, որտեղ մենք չիմնալով նախապայմանը կամ գուշակելով նախապայմանի մասին, միայն երկրորդ քայլն ենք տեսնում։ Եվ որպեսզի այդպիսի խնդրի առաջ մենք չկանգնենք, նորից եմ ուզում կրկնեմ, ես մենք պետք է հորդորեմ, որպեսզի մեր իշխանությունները ասեն, այդ հայտարարությունները, որ իրենք անում էին մինչև պետական դեպարտամենտի, Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի հայտարարությունը, ինչով էին արտարածված, և եթե դրանք ճիշտ էին, ապա ինչով էր պայմանավորված այս կառավարության որոշման ընդունումը։ Սա շատ կարևոր է։ Եվ սրա շարժանակներում ևս մի բանի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, տեսեք, երբ Միացյալ Նահանգները և Եվրոպական հովանուտակ ընդանում էին բանակցերը բավականին ինտենսիվ, և երեք պետք է տեղումներ այդ բանակցությունների հերթական փուլը Միացյալ Նահանգներու, ու նույնիսկ մինչև դրա ես ալդեմիր ասել էին, որ այս ամսվա ընթացքում, նույնիսկ է ընթացքում երկրորդ հանդիպումը պետք անունա Միացյալ Նահանգներում։ Եվ դրանց առաջ Ռուսաստանը հերթական անգամ ասեց, որ այն գործընթացը, որ գնում է հայ-ադրբեջանական բանակցությունների շրջանակներում արևմուտքի հովանու ներքո, ըստ էության անի նպատակ Ռուսաստանին դուրս մղելու Հարավային Կովկասից, Ադրբեջանը արեց շատ հետաքրքիր քայլ։ Ինքը ասեց, որ ամսի 12-ի այդ հանդիպմանը ինքը չի մասնակցել։ Տեսեք, ինքը կարծում եմ երկու կարևոր խնդիր լուծեց։ Առաջինը ինքը ասեց, որ արևմուտքի կողմից ներկայացվող ծրագիրը այդ համաձայնագիրը չի բավարարում, ինքը շատ ավելի ին է ակնկալում, և այստեղ ես կարծում եմ, որ խոսքը կարող է գնալ հենց Ադրբեջանի հայ համայնքի խնդիրների հավուր պատճառ ներկայացմանը այդ համաձայնագրում, և եթե այդ համաձայնագրում այդպիսի խնդիրները հավուր պատճառ չի չներկայացնեն, ապա ինքը ունի այլ ընտրանք, դա ռուսական հաղթանակն է։ Եվ միաժամանակ նաև ընդհանուր քայլ կատարեց դեպի Ռուսաստանը, որը անընդհատ ասում էր, որ այդպիսի արագ տեմպերով համաձայնագրի ստորագրումը խնդիրներ է առաջացնելու, որովհետև այդտեղ կարծիք թե խնդիրը ինչ-որ մի համաձայնագիր ունենալն է, և այդ համաձայնագրի մանրամասները այդ ընթացքում երկրորդական են։ Նպատակը համաձայնագիր է ունենալը, նպատակը Արցախի Ադրբեջանի կազմում այդ համաձայնագիրը հանձնագրելը, և ըստ էության ռուսական ներկայությունը Հարավային Կովկասից հեռացնելը։ Հետևաբար այս Ադրբեջանի քայլը ես ուզում եմ դիտարկել հենց այդ տեսակետով, որը իսկապես ինքը միանգամից երկու խնդիր է լուծում։ Նախ ինքը գնում է այն ճանապարհով, որ Ռուսաստանն է ճիշտ համար, միաժամանակ ասում է, որ արևմուտքին, որ եթե դուք իմ բարձրացած հարցերի հավուր պատճառի ուշադրություն դարձնեք, ապա ինչպես առաջ է ես աշխատում արևմուտքի հետ, այս հետ ևս կաշխատեմ։
Գիտեք, ես կարծում եմ ինչ-որ կարևոր բաների մասին եք հիմա խոսում, որ այ երկրորդական բանի մասին խոսենք մեկ ուրիշ անգամ։ Պարոն Մինասյան, դուք ձեր նախնական խոսքում նշեցիք, որ այս իշխանությունը, հա, իր ղեկավարով իրեն օրենքից դուրս է դրել։ Հետևապես, որքանով կարող է արդյունավետ լինել այն նախաձեռնությունները, հա, օրինակ հայաքվեն առաջարկում է, արդեն դիմել է կենտրոնական ընտրական, որպեսզի քրեականացվի այն հայտարարությունը, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Այսպիսի նախաձեռնություններով որևէ արդյունքի հնարավոր է հասնել, երբ գործունենք նույն այս իշխանության կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ և ազգային ժողովի, որտեղ էլ իրենք մեծամասնություն են։ Տեսեք, մենք մեկ է խնդրի մտնանք հետևյալը։ Այսօր այդ թուրք-ադրբեջանական գործակալների վարկանիշը կտրուկ նվազած է։ 15-20%-ից չի անցնում։ Սակայն ընդդիմադիր քաղաքական ուժերի վարկանիշը ևս շատ բարձր չի։ Հիմա առաջանում է շատ որոշակի խնդիր։ Այն 80%-ը մեր բնակության, որոնք չեն հավանում այս ազգակործան իշխանությանը և չեն հավանում նաև գործող ընդդիմությանը, գետ խնդիրը նրանց մոբիլիզացնելը։ Ինչպիսի ձևերով գնահատել մոբիլիզացիան, դա կարևոր, բայց հիմնական խնդիրը չի, որովհետև իսկապես կան նաև պրոքսի իշխանական կուսակցությունները, որոնք չննելով ԿՊ-ի մաս, նրանք նաև իրականացնում են ծրագրեր, որոնք նպաստում են այսօրվա իշխանության հարատևմանը։ Ես համոզված չեմ, որ այդ խնդիրները, չեմ ուզում նույնիսկ դրա մասին ծանրանամ, ինչպիսի արդյունքի կբերեն։ Իմ համար կարևոր է, որ մենք պետք է ունենանք մոբիլիզացիա։ Երբ այդ մոբիլիզացիան լինի, երբ մեր հասարակության ստվար այդ 80%-ը ներքաշվի պրոցեսի մեջ, որը իր էության մեջ ազգային է, ազգային է, երբ գա այն վճռական գործողությունների ժամանակը, նրանք իսկապես իրենց ներդրումը կունենան, որովհետև նորից եմ ուզում կրկնեմ, հիմնական խնդիրը այն 80%-ի մոբիլիզացիան է, որը այսօր հակաիշխանական է, հակաիշխանական, որը այսօր դեռ չունի այն քաղաքական ուժը, որ իր համար նախընտրելի է։ Այդ 80%-ի հավանությունը գրավելու համար բոլոր դիմադիր ուժերը պետք է աշխատեն։ Եվ այսպես ասած դիտողական դիմադիր ուժերը, որոնք ունեն խորհրդանում ներկայություն, և մյուս դիմադիր ուժերը, և եթե այդ մոբիլիզացիան չլինի, ապա ես մեծ մտավախություն ունեմ, որ մեր շարժումը, այն վճռական շարժումը, որը մենք պետք է նախաձեռնենք առաջիկայում, կարող է արժանա այն ու ճակատագրին, որ մենք ունեցանք առաջի և երկրորդ անգամ։ Ընդդեմ այդ գործողությունները ես կարծում եմ պետք է համու պատշաճի պատրաստվի, նա պետք է ունենա լայն աջակցություն հասարակության շերտերի մոտ, բայց ոչ միայն դա, այլ մենք պետք է ունենանք այն գիտելիքները, որը ցավոք այսօր փայլուն իրականացնում է այս իշխանությունը, հակազդելով մեր բոլոր նախաձեռնությունների։ Հետևաբար ձեր բարձրացրած պատասխանը դրական է։ Ես գտնում եմ, որ բոլոր նախաձեռնությունները, որոնք հակաիշխանական հանրությանը մոբիլիզացիայի կբերի, դրանց պետք է ոչ ունենալ։ Շատ ավարտվեցիք, բայց տեսեք, դուք ասում եք, որ արդյոք մոբիլիզացիաները կարևոր, թե դրսի աջակցությունը, որ ունի բազմաթիվ հնարավորություններ։ Նկատի ունեմ ասում, այդ մոբիլիզացիան չի հարավորություն դրսի միջանք տուսին։ Եթե դրսի հարցերին հարցում պատասխանեմ, որ դրսի լավ հաջորդականությամբ տվեցիք ձեր հարցերին։ Եթե դրսի
որը մենք ունեցանք 18 թվականին չէր կարող լինել։ Եվ այդ մոբիլիզացիայի վրա դուրս աշխատել է շատ հետևական, շատ տրամաբանված ու գիտական մեթոդներով, որով տարբեր երկրներում գնահատական հաղորդումներ իրականացնում։ Հետևաբար ձեր հարցի պատասխանները երկուսն են. Այո, մոբիլիզացիայի արդյունքում, բայց այդ մոբիլիզացիան դրսի մեծագույն տևական մտածված ջանքերի արդյունք է։ Հիմա ինչ պետք է անենք մենք։ Մենք էլ պետք է գիտականորեն աշխատենք։ Մենք էլ պետք է օգտագործենք այն տեխնոլոգիաները, որոնք օգտագործում են, երբ ուզում ենք ժողովրդին մոբիլիզացնել։ Որտեղ ակնհայտ է, որ կա այս դավաճաններին նեգատիվ վերաբերվող մի ստվար զանգված, որոնց հետ դուք չմոբիլիզացնեք, այդ պոտենցիալը չի կենտրոնա, չի կարողանա դառնալ այն ուժը, որը կարող է այս իշխանությանը վռնդել։ Եվ այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, որի մասին ես ձեզ անպայման ասեմ։ Եթե մենք ունենանք որևէ քաղաքական ուժի շուրջը համախմբված ժողովրդի մի ստվար զանգված, ապա այլևս էական չի այդ զանգվածը այս իշխանությանը կվռնդի փողոցով, թե ընտրություններով։ Կարևորը այդ մոբիլիզացիայի ստեղծումն է, և դրա հետ կապված իսկապես մենք պետք է ջանքեր չխնայինք։ Մենք պետք է անպայման անենք ամենը տարբեր ձևերով։ Իդեպ բավականին երկրորդական է, թե այդ մոբիլիզացիայի առանցքը որը կլինի։ Հայաքվեն, գաղափարախոսական պայքարը, մեկ ուրիշ պայքար, որտեղ իսկապես այդ տեխնոլոգիաները բազմաթիվ են։ Կարևոր այդ մոբիլիզացիայի ստացումն է, և դրանից հետո այդ ուժը, որը իսկապես կա, ուղղակի նրան պետք է կարողանան համախմբել, կարի երաշխիքներ։ Առանց նմանների հնարավոր է դրանք։ Գիտեք, նմանները կարևոր են, բայց առնա կարևորը չեն։ Դուք եթե իսկապես ճիշտ աշխատեք հանրության հետ, դուք ունենաք հաջողություններ։ Տեսեք, օրինակ հիմա ստորագրահավաք է կատարվում ոչ Արցախի էթնիկ սեփանը և ոչ Ադրբեջանի Եվ ոչ Արցախի ադրբեջանական ասպանը։ Տեսեք, այդտեղ գումարների գործնականում չկա։ Հարցում այդ ժամանակ այո եք ասում, այդ նույն գաղափարին, որ ըստ էության անոնիմ է և ոչ մեկը չկարի իմանալ ինչ եք պատասխանել այդ հարցին։ Երկրորդ բանը, երբ որ դուք գալիս եք, քաղաքի կեսը անցնում եք, ձեր անուն ազգանունն եք գրում, ծրագրում եք դրատակ, դա մոբիլիզացիայի լավ դրսևորումներից մեկն է։ Բայց դա քիչ է, պետք է այլ հնարավորությունները ևս, և ես կարծում եմ, դա գտա իր դրական արդյունքը։ Եվ ևս մի բան, մենք պետք է հասկանանք, որ բոլորն են ասում, որ այս տարվա վերջին այդ հայագործան կապիտալիզմ հայտարարությունը համաձայն եկել պետք է ստորագրի, մենք շատ ժամանակ չունենք, մենք ունենք բավականին քիչ ժամանակ, և ես կարծում եմ, որ այս անգամ մենք իրավունք չունենք սխալվել, այս անգամ մենք պետք է գնանք մինչև վերջ ու հաղթենք։ Հակառակ պարագայում մեզ ձեռքերը չեն դերի։ Պարոն Մինասյան, արդյոք մոբիլիզացիայի լավ առիթ չէր նաև Երևանի ավականո ընտրությունները, որովհետև մինչև հիմա ձեր կուսակցության դիրքորոշումը հետևյալն է, հա, որ այսօր հասական պահին քաղաքապետի ընտրություններ քննարկելու ժամանակը չէ։ Արդյոք սա նաև նվեր չի լինի իշխանությանը, այսպես ասած, զերծ մնալ այս ընտրապայքարից։ Շատ ավարտ է դալիս։ Գիտեք, քաղաքական պայքարում չափազանց կարևոր է ճիշտ օրակարգի մեջ տեղավորվելը։ Եթե դուք ունեք ձեր սեփական օրակարգը, սխալ է գնալ իշխանությունների օրակարգով, որովհետև իշխանությունների օրակարգում դուք հանդիպելու եք պրոբլեմների, որը չեք ունենալու, երբ որ դուք գնաք ձեր սեփական օրակարգով։ Ընտրական մեխանիզմները շատ հստակ է, թե ինչպես են աշխատում այդ խորհրդային բոլոր երկրներում, ընտրությունները իսկապես կերծվում են, և այդ կերծված ընտրությունների վկանում ենք այն նաև 21 թվականին։ Ես դեռ ազնվում պետք է ասեմ, որ այդ հարցը մեր կուսակցությունը դեռ չի քննարկվել, բայց ես վերապահումով կմոտենամ այս ընտրություններին մասնակցելուց, չնայած քննարկումների ժամանակ կարող ենք նաև հակառակում համոզել, որովհետև ես կարծում եմ, որ սա կլինի այնպիսի մի միջոցառում, ինչպիսի մեկ ականատես դրանք 21 թվականի ընտրություններին։ Եվ եթե այդպիսին լինի, ապա այն թափը, որ մենք հիմա փորձում ենք հավաքել, որպեսզի վերջնական խնդիրը լուծենք,
դրա համար ինքը շատ վատ ծառայություն կմատուցի։ Մենք այս փուլը, որ արդեն սկսվել է, սխալելու իրավունք չունենք։ Եվ եթե մենք քննարկենք, իրենք նաև մասնագետներին դա պետք է քննարկել, դա խնդիր է, որը իսկապես մասնագիտական վերլուծության և որոշման կարիք ունի։ Եթե մենք դա քննարկենք ու տեսնենք, որ իսկապես ճիշտը մասնակցելն է, մենք այդպիսի որոշում կարծենք, ուսակցանք։ Իսկ հիմա ես ասում եմ ընդհանրապես։ Պարոն Մինասյան, եթե 5 տարվա ընթացքում, բավականին երկար ժամանակ չկարողացանք կողմ հաշվի նրանց հնարավորությունը, ինչպես կարող ենք ասել։ Շատ շնորհակալություն, շատ հարցի տալիս, տեսեք, այս ընթացքում հիմնական խնդիրները, որոնք ամնացել մեր առաջ, հասարակության մեծամասնության կողմից այս թուրք-ադրբեջանական գործակալների իշխանության նկատմամբ մեծ ուժ հավատն էր։ Այս տարիների ընթացքում նաև այն գործունեությունների արդյունքում, որ ես այսի երկու անգամ եմ փորձեցի քերացնել և դա ըստ էության չստացվեց, բայց մեզ հաջողվեց ուրիշ բան։ Մեզ հաջողվեց հասարակության մոտ կոտրել այդ անվերապահ հավատը դեպի այս իշխանությունները։ Եվ երբ մենք խոսում ենք, որ այսօր իր ռեյտինգը իջել է 15-20%-ի, դա ոչ միայն բնական պրոցեսների արդյունք է, այլև դիմադիր քաղաքական ուժերի հետևական պայքարի արդյունք է։ Եվ այդ տեսակետից միայն նեգատիվ խոսել դիմության մասին արդար չի, որտեղ մենք մեր հիմնական խնդիրը երբ չեն կարողացել լուծել, բայց լուծել ենք ուրիշ խնդիրներ, մասնավորապես հասարակության մոտ այս կապլյատների իշխանության նկատմամբ ռեյտինգի էական նվազում, որի պայմաններում իսկապես նոր դիմադիր գործունեությունների իրականացման հաջողության հավանականությունը շատ ավելի մեծ է, բայց նորից եմ ուզում ասեմ, մենք գիտակցում ենք, որ այս անգամ մենք պետք է գնանք մինչև վերջ, որովհետև սա երիտեղում չի տարվա վերջ է, իսկ սրանք ուզում են մինչև տարվա վերջ անպայման ստորագրել այդ կապելացիան։ Պարոն Մինասյան, բայց խնդիրը հասարակությունն է, թե նաև ընդդիմությունը, որովհետև ընթացքում, հա, մենք տեսանք թիկունքից հարվածներ, երբ պայքարի կեսից մարդիկ, այսպես ասած, զատնի դրեցին, մի մասը առաջինը հայտարարեցին, որ գնում են ընտրությունների Նիկոլ Փաշինյանի հետ, հետևապես նույն այս ընդդիմադիր դաշտի հետ արդյոք կարողանալու եք մինչև վերջ գնալ և պայքարը արդյունքի հասցնել։ Տեսեք, պրոբլեմները մեկը չեն, բազմաթիվ են պրոբլեմները, եւ ձեր ասած պրոբլեմը իսկապես իրական է։ Եվ երբ դուք ասում եք այս նույն ընդդիմադիրները, այդ նույն ընդդիմադիրները այս 5 տարվա ընթացքում իրանք են հասունացել, մենք ենք հասունացել, մենք մյուս ընդդիմադիրներից որևէ բանը չենք տարբերում, մենք էլ ունենք դիտելիքների մի մակարդակ, հիմա ուրիշ մակարդակ ունենք։ Մյուս ընդդիմադիր քաղաքական ուժերը ևս իրենց դիտելիքները այս 5 տարիների ընթացքում, երբ ոտքը 100 անգամ փոխեցին քարին, իրենք էլ փոխեցին։ Եվ այստեղ ես առավել համոզված եմ, որ այն աշխարհը, որ այսօր մենք կատարում ենք մեր ուսակցական շարքերում, իրականացվում է նաև մյուս ընդդիմադիր, ազգային ընդդիմադիր քաղաքական ուժերի մոտ։ Այն խնդիրները, որ մենք այսօր արդեն իսկ լուծել ենք մեր համար, համոզված եմ, որ նաև մյուսներն են լուծել իրենց համար։ Եվ մենք այս նոր շարժմանը պետք է մոտենանք իսկապես նորացված ընկալումներով, միմյանց նկատմամբ վերաբերմունքի շատ ավելի առողջ դրսևորումներով, քան եղել են մինչև հիմա, որտեղ մի գուցե մեզ բոլորիս թվում էր, որ ավելի հեշտ է այս խնդիրը լուծել, քան իրականում պարզվեց։ Եվ այդ տեսակետից ես կարծում եմ, որ այս անցած տարիները տվել են իրենց դրական արդյունքը նաև հենց ընդդիմադիր քաղաքական ուժերի հասունացման առումով։ Շնորհակալ եմ։